Շնորհակալություն, ճիշտ է Քարորյան բյուջեին էր վերաբերում, բայց կարծում եմ, որ մենք ավելի լուրջ, ոչ թե ավելի լուրջ, ավելի ծանր եւ ավելի առաջնահերթ շեշտադրումների մասին պետք է խոսենք։ Եվ Արցախի կորստից հետո երևի հաջորդ ամենացավալի ապտակը, որի մեջ մենք շարունակում ենք ապրել, դա ինչին անդրադարձավ Արթուր Խաչատրյանը Բաքվում ընթացող կեղծ դատավարություններն են։ Դատավարություններ, որտեղ այսօր մեղադրյալի աթոռին նստած են Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, ինչպես նաև պահվող այլ անձինք, եւ դրան զուգահեռ, ինչպես նշվեց, ՑՄԱ դատապարտման պահանջ դատախազի կողմից 16-ից 19 եւ 20 տարի, այսպես պահանջ Բաքվի կողմից։ Եվ դրան զուգահեռ Հայաստանում տոտալ մերժում Հայաստանի իշխանությունների կողմից տոտալ բառը միգուցե շատ նուրբ է ասած, ուղղակի պղծության հասնող ուրացում եւ այսօր ցեղասպան Ադրբեջանում, ցեղասպան Բաքվում կեղեքվում են եւ դատապարտվում են ռազմաքաղաքական ղեկավարներ, ովքեր Արցախի, ովքեր նաեւ Հայաստանի անկախության, նաեւ Հայաստանի անվտանգության համար են այսօր զոհասեղանին հայտնվել։ Եվ թվում է, թե պիտի Հայաստանի քաղաքական, թե ներքաղաքական եւ թե արտաքին քաղաքական օրակարգում մեր գերիների ռազմաքաղաքական նաեւ ղեկավարության վերադարձի հարցը լիներ ամենաբարձր առաջնահերթությունը գերակայությունը եւ հակառակ մի շարք պնդումներին, որը կատարվել է նաեւ արտաքին գործերի նախարարի շուրթերով, թե իբրև թե մեր իրենց գերակայությունը եւ բոլոր հնարավոր միջազգային ատյանները օգտագործում են, միջազգային ամբիոնները օգտագործում են այդ հարթակները գերիների վերադարձի առնչությամբ, բայց արդյունքում ունենք 0 արդյունք եւ ավելին քաղաքական մեծամասնության շուրթերով հայտարարություններ են այսպես տարածվում, որ իրենց օրակարգը բոլորովին այլ է եւ մենք նաեւ ապացույցները ունենք, հստակ ապացույցները, այլ վերջերս այստեղ Եվրանես խորհրդարանական վեհաժողովի, ուրեմն վեհաժողովի հերթական աշնանային նստաշրջաններ, որտեղ քաղաքական մեծամասնության падգամավորները պարզապես մերժեցին միանալ ընդդիմադիր падգամավորների նրանց թվում Արթուր Խաչատրյանը, Աննա Գրիգորյանը, Էլինար Վարդանյանը, Հայկ Մամիջանյանը, ուրեմն բանաձևի փոփոխության առաջարկին, որը վերաբերում էին գերիների անհապաղ վերադարձի եւ ազատ արձակմանը, բայց դրան նախորդել են նաեւ Պորտոյում տեղի ունեցող ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովը, որտեղ նույնպես իմ կողմից առաջարկված բանաձևին պարզապես չքվեարկեցին, չմիացան ուրեմն քաղաքական մեծամասնության ներկայացուցիչները եւ հստակ այսպես ազդանշան տալով նաեւ միջազգային հանրությանը, որ Արցախի քաղաքական ղեկավարության եւ ընդհանրապես գերեվարված հայ մարդկանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճակատագիրը բացարձակապես քաղաքական օրակարգ չէ Հայաստանի համար։ Անկեղծ եմ ասում, չեմ ուզում ոչ նորմատիվ բառապաշար օգտագործել, բայց ավելի ոչ բարոյական վարքագիծ Հայաստանի քաղաքական իշխանությունների կողմից Արցախի ուրացումից հետո դժվար է պատկերացնել։ Բայց եթե ժամանակ ունենք, ես կուզենայի մի քիչ անդրադառնալ բյուջեի, հատկապես հոգևոր մշակութային ոլորտին, ոլորտը, որի նկատմամբ բացառիկ հետաքրքրություն ունեմ եւ մեկ անգամ եւս նաեւ այս բյուջեով եւ ընթացիկ արդյունքներով ինչ ունենք, ապացուցվում է, որ այս իշխանությունների կողմից ունենք մեր կապարանոց պոպուլիստական հայտարարություններ եւ իրականություն, որը բացարձակապես այդ պոպուլիստական հայտարարությունների հետ կապ չունի։ Առաջինը վերաբերում է գիտությանը, հակառակ հայտարարությանը, թե գիտությունը կայուն զարգացման անկյունակարային ոլորտներից պիտի լինի, վերջերս ուղղակի առերեսվեցինք այն իրողությանը, որ գիտությունների ազգային ակադեմիան պարզապես լուծարվեց, դառնալով ընդամենը խորհրդատվական կազմակերպություն եւ այն պարագայում հիմնադրամ ավելի շուտ այն պարագայում եւ դեռ Հայաստանում չկա հաստատված գիտության զարգացման ռազմավարական ծրագիր։ Ես կուզենամ խոսեմ նաեւ շատ տարփողվող հանրակրթության բարեփոխումների մասին, ընդամենը մի քանի ցուցանիշ ասեմ, ատեստացիա, որը անդադար թափահարվում է ուսուցիչների կամավոր ատեստացիան, ատեստացիայի անցել Հայաստանի Հանրապետության ուսուցչական կազմի ընդամենը 20%-ը, տարակարգ ունի 1426 ուսուցիչ, իսկ այդ անընդհատ 700,000 աշխատավարձ ստացող ուսուցիչների մասին է շեփորահարվում, 300,000 դրամից ավելի աշխատավարձ ստանում է Հայաստանում ուսուցչական կազմի ընդամենը 7-5%-ը, եւ մյուս այսպես
թուղթը, որը այսպես ծածանվում է քաղաքական մեծամասնության կողմից, դա 300 դպրոց 500 մանկապարտեզն է։ Եվ մեկ անգամ եւս ես ուզում եմ հայտարարել այն ցուցանիշը, որ իրենց կառավարության ծրագրին գործունեության ընդհանրապես լավագույն դեպքում 6 ամիս է մնացել, մինչև 26 թվականին 2 ամիս, բայց Հայաստանի Հանրապետությունում խոստացված 300 ուրեմն դպրոցի փոխարեն մենք ունենք ընդամենը հանձնված, ավարտված 59 դպրոց։ Եվ պիտի ասեմ, որ ընդհանրապես այս վերջին 4 տարիների ընթացքում կապիտալ ծախսերի կատարողականը, միջին կատարողականը 40%-ը չի գերազանցում։ Եվ իսկ ինչ վերաբերում է մշակույթին, իհարկե մենք ժամանակ չունենք ավելի մանրամասնությունների համար, բայց ասեմ, որ ինչ վերաբերում է մշակույթի ոլորտին, այնտեղ ընդհանրապես այսպես հազիվ պահպանման ծախսերի մեջ են տեղավորվում եւ այդտեղ եւս մի շարք ոլորտներ ընդհանրապես այդ կատարողականները 20-22-12%-ի շրջանակներում են։ Եվ մյուս աղաղակող փաստը դա բուհերում տիրող խայտառակ 37 թվի մթնոլորտն է։ Իհարկե 37 թվի մթնոլորտում մեր ամբողջ հասարակությունն է եւ այսօր բոլորս ենք ականատես, թե ինչպես կարող է բռնաբարվել ազատ խոսքը, թե ինչպես են բոլոր տեղական ինքնակառավարման մարմիններում ուղղակի չի հանդուրժվում այլակարտությունը, այլախոհությունը, քաղաքական այլ բանակի ներկայացուցիչները եւ բոլորը հայտնվում են ճաղավանդակի հետևում եւ ընդհանրապես երկրում կամ ռեպրեսիայի կամ դեպրեսիայի մթնոլորտ է, բայց բուհերում եւս քաղաքականացումը այնքան ակնհայտ է կամ կուսակցականացումը, երբ որ բոլոր պետական բուհերի կառավարման խորհրդի նախագահները պարզապես քաղաքական մեծամասնության ԿՊՎ նախավն է նախագահից Հայաստանի Հանրապետության նախագահից մինչև կառավարության անդամներ։ Երևի շարունակի Արթուրը։ Երևի ձայնը։ Հանրային երկրորդ հեռուստաընկերություն։ Հարցը ուղղում եմ երկու բանախոսներին, ելով կցանկանա թող պատասխանի։ Երեք Նիկոլ Փաշինյանն է իր եզրափակիչ ելույթում բառացի ասած այդ անձանց առաջնորդած ուժերը չպետք է լինեն խորհրդարանում, խոսքը երկրորդ եւ երրորդ նախագահների եւ նրանց առաջնորդած ուժերի մասին է։ Ինչ կարող եք ասել այս մասով։ Նիկոլ Փաշինյանը չի որոշում, թե որ քաղաքական ուժերը պետք է լինեն խորհրդարանում։ Կան ժողովուրդ, ընտրողներ, ում Նիկոլ Փաշինյանը ժամանակին կոչում էր 3 միլիոն վարչապետ, եւ ընտրությունները մեխանիզմներից մեկն են, որով ձևավորվում է կառավարությունը։ Վերջը լեգիտիմացվում է ընտրություններով, ինչի ասեցի մեխանիզմներից մեկը, որովհետև 18 թվականի մայիսի օրինակը մեր աչքի առաջ է։ Բայց Նիկոլ Փաշինյանը ել ավելի վատ ինչ որ հայտարարություն արեց, տարբեր ուժերի կոչեց ազդեցության գործակալներ եւ այլն։ Նման հայտարարություններ ինքը անում է արդեն երևի 5-6 տարի։ Բարբերաբար հարցումներ են ուղղում դատախազություն, իրավապահ մարմիններ, արդյոք իրավապահ մարմինները նման ազդակներ ստացել են, նման գործեր կան, թե ոչ։ Որևէ պատասխան չկա։ Հիմա կամ Նիկոլ Փաշինյանը պետք է պատասխան տա կոնկրետ ովքեր են ազդեցության գործակալները եւ դատարանում պաշտպանի իր հայտարարությունը, կամ պետք է իրավապահ մարմիններ եւ իրավապահ մարմիններին կանչի եւ հեռացնի, կամ իրավապահ մարմինները այսօր առավոտյան պետք է ԱԱԾ ջոկատներ ուղարկեին տարբեր մարդկանց տներ։ Ինչ իրանք անում են։ Այսինքն հասել ենք նույնիսկ նրան, որ մարկանցում խուլիգանության մեջ են մեղադրում, ուղակի դեռ մեղադրում։ ԱԱԾ-ն է բերում երեխաների աչքի առաջ ստրեսի ենթարկելով ընտանիքը։ Բայց այն, որ ինքը չի բացառում տարբեր կուսակցություններ արգելել, որովհետև հասկանում է, որ արդար պայքարում կկորցնի, կարծում եմ ավելի ակնհայտ չէր կարող լինել մանավանդ իր երեկվա հայտարարությունից հետո։ Ես շարունակեմ պարոն Խաչատրյանին, պարոն Խաչատրյանի խոսքի սկիզբը դա նորմալ ժողովրդավարական սահմանադրական երկրի մասին է խոսքը, երբ որ ընտրական քվեով է որոշվում որևէ քաղաքական ուժի ճակատագիրը եւ այլն։ Բայց Հայաստանը վաղուց խեղդվում է բռնատիրության ճիրաններում եւ այդ բռնատիրական կարգերը Հայաստանում սահմանում է Նիկոլ Փաշինյանի ղեկավարության վարչախումբը եւ խոսքը վերաբերում է հենց այդ բռնաճնշումներին եւ մեկ անձի ձեռքում կենտրոնացած իշխանությանը
Եվ իհարկե երեկվա այդ անոնսը որոշ քաղաքական ուժերի քաղաքական ասպարեզից դուրս հանելու, դա շարունակություն է իմ նախորդ խոսքի, երբ որ տեղական ինքնակառավարման մարմիններում մենք գիտենք, որ այն բոլոր թիմերի ընտրված, ուրեմն ընտրությունների արդյունքում ոչ իշխանական, ոչ իշխանության քիմքին հաջող տեխնացուները կամ հայտնվում են ճաղավանդակի ետևում կամ էլ ով ողբերգություն մահանում են։ Եվ այդ անոնսը, որ այդտեղ այսօր 3 խորհրդարանում արվեց, հենց այդ մասին էր, որ պարզապես իրենց ճանապարհին, որը բռնության, ողբերգության, հայրենիքի կորստի ճանապարհը չեն հանդուրժելու այլախոհների, այլակարծիք, այլ քաղաքական ուժերի։ Բայց ասեմ, որ դրանից ավելի ծանր մեղադրանքները հնչել դաշնակցության հասցեին, կոնկրետ Արման Բաբաջանյանի շուրթերով, որին դատարանը դատապարտել է եւ ճանաչել է ուրեմն մեր կապարանոց եւ հիմա էլ քրեական վարույթ կա այդ նույն Արման Բաբաջանյանի նկատմամբ, որովհետեւ ուրեմն իր զրպարտանքները մաքուր զրպարտանքներ էին։ Ցավոք սրտի, այո, մեկ անգամ եւս հաստատենք, որ Հայաստանում խորացող տոտալիտար ռեժիմ է, չենք բացառում որևէ բան, որովհետեւ այն ձեռագիրը, այն վարքագիծը, որը ворթեգրել է այս իշխանությունները, ոչ զսպանակներ, ոչ սահմանադրական կարգ, ոչ օրենք, ոչինչ չի ճանաչում, լռեցնել, ուրանալ եւ ուղակի վաղի մտնոլորտում փորձել հաջողել ուրիշ ռեսուրս, քան բռնությունը, ուրացումը, բռնաճնշումները, ճաղավանդակները, ինչու՞ չէ մարդկանց կյանքին սպառնալիքները, այս քաղաքական ուժը ուրիշ ռեսուրս չունի, որովհետև իրենց ամբողջ փիլիսոփայությունը տեղավորվում է սեփական պարտությունը, խեղճությունը, քաղաքական սնանկությունը արդարացնել ժողովրդին ներշնչելով, թե այլ ընտրանք չկա, մենք պետք է այսպես դատապարտված, հուսահատված հասարակություն լինենք։ Ասեմ, որ չի հաջողվելու, որտեղ հայ մարդը վաղուց արթնացել է, վաղուց հասկացել են, որ այս քաղաքական ճանապարհը նոր կորուստների եւ պետականության գլխին կախված մեծ հարցականի ճանապարհն է, ինչը որ վարում է քաղաքական մեծամասնություն։ Սիվիկեյեմ ուղղակի կարճ պատասխանների որտեղ ժամանակ։ Պարոն Խաչատրյան, թույլ տվեք մի ճշգրտում ձեր ելույթի մի հատվածի հետ կապված, ասացեք Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Արցախը ֆեյք է։ Թույլ տվեք ճշգրտել համատեքստից մեջբերում անելով, որ հեսաբանակցային թղթերը կբացահայտվեն եւ կտեսնենք, որ Ղարաբաղի անկախության թեման դա ֆեյք է։ Անկախության թեման ֆեյք է, Ղարաբաղը ֆեյք է, կարծում եմ բովանդակային տարբերությունները նկատելի են։ Հիմա ձեր թույլ տվությամբ իմ հարցերը երկու հարց ունեմ։ Տիկին Գալստյան անդրադարձակ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, գիտենք, որ նոյեմբերի 16-ին վաղարշաբաթ խոշորացված համայնքում թիմ ընտրություններ են եւ հայ հեղափոխական դաշնակցությունը դաշինք կազմած մասնակցում է ընտրություններին։ Տիկին Գալստյան, հետաքրքիր է ինչու դուք եւ խմբակցության այլ անդամներ, կուսակցության այլ անդամներ չեք աջակցում ձեր տեխնազոյին, համայնքապետի ղեկավարի տեխնազոյին։ Ձեր տեխնազոն հայտարարում է, որ օրինակ քաղաքացիական պայմանագրի ցուցակը գլխավորող Արգիշտե Մեխակյանի ձեռքը բռնած մարզպետ ՏԿ նախարարը եւ այլ պատգամավորներ նախարարներ շրջում են, ծափ են տալիս եւ այլն։ Հետաքրքիր է դուք ինչու չեք աջակցում ձեր տեխնազոյին, ժամանակի սղության պատճառն է, խուսափում եք, թե այլ պատճառներ կան։ Սա առաջին հարց, ձեր թույլ տվությամբ նաեւ երկրորդը։ Շնորհակալ։ Ուրեմն առաջի հարցի հետ կապված Արցախի թեման դա Արցախի կարգավիճակի թեման է։ Եվ խոսքը գնում էր Արցախի անկախության եւ բնականաբար երբ ասում ես Արցախի թեման, բնականին նկատի ունես Արցախի կարգավիճակի։ Իդեպ Նիկոլ Փաշինյանը Արցախ չէլ ասել, Ղարաբաղ է ասել։ Ասկան դա այդ բարձ ճշգրտումն է, որովհետեւ խոսքը գնում է դրան։ Իսկ ինչ վերաբերում է բանակցություններին, 8 տարի է համարյա վարչապետ է։ Ինչի են նոր ուզում հրապարակել բոլոր փաստաթղթերը։ Գիտեք, թուրքերը նույնն են անում։ Իրանք մաքրեցին իրենց արխիվները, ինչ որ բաներ միգուցե ավելացրեցին, ինչ որ բաներ պակասացրեցին, եւ հետո ասեցին դե հիմա արխիվները բացի եկեք նայեք եւ զարմանալի չի, որ որևէ մեկը չգնաց թուրքական արխիվները։ Այդ թղթերը իրանք ունեին շատ ավելի շուտ եւ բոլոր թղթերի բովանդակությունը հայտնի է, թերևս բացի նրանից, թե ինչ է իրենց առաջարկվել 19 թվականի հունվիսին Միացյալ Նահանգներում։ Բայց կսպասենք, թող բացահայտվեն, կհանմատենք այլ աղբյուրների հետ։ Շատ կարճ ասեմ, ինձ թվում է դուք բավարար տեղեկացված չեք
կամ բավարար ուշադիր չեք հետևել, որտեղ հաղթանակ դաշինքում դաշնակցական տեխնատուներ նույնիսկ մենք ունենք եւ մենք աջակցում ենք եւ մեր անձնական աջակցությունը նկատի ունենք անձնական մեր աջակցությունը եթե խոսքը Ֆիզիկապես այնտեղ լինելու մասն է ֆիզիկապես այնտեղ լինելու համար մենք եղել ենք այնտեղ շատ համայնքներում ենք եղել, բայց կոնկրետ եթե խոսքը երեկվա մասն էր, այստեղ բյուջեի քննարկումը ավելի կարևոր օրակարգ էր այդ պահին եւ մենք ասելիք ունեինք, բայց հաղթանակ դաշինքին ոչ միայն աջակցում ենք, այլև հաղթանակ ենք մաղթում եւ վստահ ենք այդ հաղթանակով։ Շնորհակալություն, ժամանակն ավարտվել է։